Ներկայացված նախագիծը ոչ ավել ոչ պակաս սուպեր վարչապետությունը ավելի ամրապնդելուն ուղղված քայլ է եւ հակասում է ձեր իսկ նախկինում հնչեցված բոլոր մոտեցումներին։ Առարկայական առումով իմ կողմից բարձրացվեցին մի քանի հարցեր, որոնց հարկեմ գտնում անդրադառնալ հետեւյալ համատեքստում։ Ակնհայտ է, որ ազգային անվտանգության համակարգի հերթական կազմականդումն է գնում այս փոփոխություններով, որոնք առաջին հայացքից թվում են, թե փոքր փոփոխություններ են, բայց իրականում գլոբալ փոփոխություններ են, եւ եթե անգամ ռեֆորմը պետք է վերաբերի բոլորին, ուրեմն պետք է ներկայացնել ռեֆորմի ամբողջական պատկերացում, ծրագիր, որի ներքո այս քայլերը իրականացվեն, բայց այն ինչ ՊՊՑ-ի նախկին վարկագիծը մենք տեսել ենք, հատկապես Նիկոլ Փաշինյանի կառավարման շրջանում, մենք կարող ենք արձանագրել, որ այս կառույցը հենց իշխանության ձեռքի այն ռազմականացված կառույցն է, որն իրականացնում է թե դիմադիրների և թե նաև, որ ավելի ցավալի է, քաղաքացիների նկատմամբ ահաբեկման կոնկրետ քայլեր։ Ուզում եմ հիշեցնել, թե ինչպես էին դիպուկահարները թիրախավորված ձևով մեքենայի միջից, այստեղի պատուհաններից, թիրախավորում ուրեմն հանրահավաքի մասնակիցներին։ Էլ չասած են բռնությունները, որոնք գործադրվում են թե փողոցում, թե պարլամենտի դահլիճում։ Բայց շատ ավելի սկզբունքային հարցը հետևյալը, ես պատահական չբերեցի այդ օրինակը։ Դիցուք, ըստ կարգավորման, ընդ որում սա վերաբերում է թե գործող և թե առաջարկվող կարգավորման, անհնարտարության պետք է նշել, եթե վարչապետը վերցնում է զենքը ու պահում է մեկի ճակատին, որ պետք է, ասպես ասած, ժողովրդական լեզվով ասած, գյուլի, ապա ինչ ֆունկցիա պետք է իրականացնի ՊՊՑ-ն, այստեղ նկարագրվածով ստացվում է նույնիսկ պետք է օժանդակի, ի տարբերություն այլ պաշտպանվող անձանց։ Հա, այլ պաշտպանվող անձանց շրջանակներում ընդունենք, ենթադրենք, թե մի ընդդիմադիր գործիչի է, որը մեծ վերապահումով վարչապետը համաձայնվել է, որոշում է կայացվել, որ անվտանգություն ապահովի, եթե հանկարծ այդ անձը նույնիսկ ճանապարհային երթևեկության կանոն փորձի խախտել, ապա ՊՊՑ-ն պետք է զգուշացնի ստես նախագծի, ավելին դադարեցնի պահպանությունը և իրականացնի կանխարգելիչ գործողություններ։ Այս իրեք անձը Հանրապետության նախագահ, ազգային ժողովի նախագահ և վարչապետ կարող են իրականացնել կոնկրետ քրեորեն պատժելի արարք, հանցագործություն, մարդասպանության փորձ կամ նախապատրաստել նրան, բայց ՊՊՑ-ն որևէ կանխարգելիչ գործառույթ չունի։ Մեկ այլ հարց, որը վերաբերում է 7 տարի և 10 տարվան, որ պարոն Գրիգորյանը երևի սա էր ակնարկում, հարցը առաջանում է, թվերը ո՞նց եք որոշել, եթե օրինակ պետական գաղտնիքի մասնօրենքի համաձայն հուշ կարևոր գաղտնիքը 30 տարի պետք է պահպանվի, ինչու պետք է 10 տարով տակ այդ պաշտպանությունը։ Այսպիսի հարցերը բազմաթիվ են։